Հարգելի ներկաներ, կառավարության անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, դատաիրավական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հակակոռուպցիոն կոմիտեի հարգելի աշխատակիցներ, հակակոռուպցիոն կոմիտեի հարգելի ղեկավար, բոլորիս շնորհավորում եմ հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման երկրորդ տարեդարձի առիթով և ուզում եմ ընդգծել հետևյալը. 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա նեղափոխությունը հարության շրջանում հատկապես հակակոռուպցիոն քաղաքականության ոլորտում շատ մեծ ակնկալիքներ առաջացրեց։ Այդ ակնկալիքները երկու հիմնական ուղղություն ունեին. Առաջինը՝ հետաքննել, բացահայտել և օրենքով սահմանված ընթացքի և ելքի հանգեցնել արձանագրված կոռուպցիոն դեպքերը, պատմությունները, մեխանիզմները, երկրորդը կանխարգելել և նաև հետևական լինել ընթացիկ կոռուպցիայի հարցերում դրա զարգացման հնարավորությունները բացառել և այլն և այսպես շարունակ։ Իհարկե 2018 թվականին ակնկալիքը և մթնոլորտը այնպիսին էր, որ մարդիկ շատ հաճախ ակնկալում էին, որ նոր ձևավորված կառավարությունը գնա և քաղաքական ժողովրդական մեթոդներով զբաղվի այդ հարցերի հասցեագրմամբ, բայց պիտի նաև գոհունակությամբ արձանագրեմ, որ մենք այդ ճանապարհով չգնացինք, որովհետև հասկանում էինք, որ հենց այդ պրոցեսները իրավակարգի օրենքի գերակայության տրամաբանությունից դուրս գալու մեծ ռիսկեր են պարունակում, որի վերջնահարցունքը իրականում կլինի ուղիղ հակառակ հայտարարված նպատակին։ Տեղի կունենա սեփականության վերաբաշխում և ապօրինի կուտակված միջոցները ապօրինի ձևով կկուտակվեն նոր տեղերում և դրանից իրականությունը չի փոխվի և մենք որոշեցինք գնալ ինստիտուցիոնալ ճանապարհներով և փորձեցինք հասկանալ, թե ինչ ինստիտուտներ են մեզ անհրաժեշտ, որպեսզի քաղաքական օրակարգը, որը ոչ թե ոչ կուսակցական կամ կառավարության, այլ ժողովրդի կողմից ընդ որում արդարացի և հիմնավոր կերպով բարձրացվող օրակարգը արդյունավետ ձևով հասցեագրվի։ Եվ մենք որոշեցինք գնալ ինստիտուցիոնալ ճանապարհով և հակակոռուպցիոն կոմիտեն այդ ինստիտուցիոնալ քաղաքականության արտահայտություններից է, բայց միակը չէ, որովհետև այս ընթացքում շատ կարևոր է արձանագրել, որ մենք Հայաստանի Հանրապետությունում ստեղծեցինք հակակոռուպցիոն դատարան, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, նաև մենք մի շարք այլ ինստիտուցիոնալ բարեփոխումներ իրականացրեցինք, ամեն ինչ արեցինք, որպեսզի դատական իրավական համակարգում աշխատավարձերը մրցունակ լինեն մասնավոր հատվացի աշխատավարձերի հետ, և ըստ էության շատ մեծ աշխատանք է արվել այս իմաստով, որպեսզի մենք կարողանանք առաջադրված օրակարգը սպասարկել։ Բայց նաև անկեղծ ուզում եմ ասել, որ եթե մենք հիմա հանրության շրջանում հարցում իրականացնենք, թե ինչքանով են նրանք գոհ և ինչքանով են համարում, որ հայտարարված նպատակներ իրագործված են, ես չեմ կարծում, թե հանրության շրջանում գոհունակության շատ մեծ ծավալ կունենանք, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ խոսքը այստեղ ոչ միայն ուղղակի քրեական առանձին քրեական գործերի քննության մասին է, այլև ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմների և տեմպերի մասին է, որը ուզում եմ հիշեցնել, որ նույնպես այդ մեր հակակոռուպցիոն քաղաքականության շրջանակներում ձևավորվեց, և նաև ես կարծում եմ, որ և հակակոռուպցիոն, և ընդհանուր բնույթի քրական գործերի քննության արդյունավետությունը քննելիս մենք վիճակագրության մեջ պետք է անպայման արձանագրենք, թե իսկ այդ գործերից քանիսն են ավարտվել օրինական ուժի մեջ մտած դատավճիռները։ Որովհետև եթե օրինական ուժի մեջ դատավճիռ չկա, հանրությունը, ինչպես մի շարք դեպքերում եղել է, մի օր կարող ազարտնել և կարդալ վերնագրերը, որ այս մեկին արդարացրին է, մեկի գործը կարճեցին է, մեկի չգիտեմ ինչ տեղի ունեցավ, և տենց էլ հանրության համար պարզ չի լինում, թե ինչ է տեղի ունենում։ Եվ իհարկե այս վիճակագրությանն էլ մենք պետք է որոշակի վերաբերմունք ցուցաբերենք, որովհետև տեսեք, մենք ասում ենք այսքան գործեր, այդ գործերի թիվը բազմաթիվ է, և հանրության համար և հանրային ընկալման համար
գոյություն ունեն նշանային գործեր, որոնցով մարդիկ հո չեն հիշում այդ ենթադրենք հարյուրավոր կամ հազարավոր գործերը եւ նրանց մանրամասները։ Մարդիկ ունեն, այսպես ասած, նշանային դեպքեր եւ այդ նշանային դեպքերով են առաջնորդվում ի վերջո երկիրը, պետությունը, ինչքանով է արդյունավետ պայքար մղում կոռուպցիայի դեմ եւ լավ այդ գործերը արդյունք ունեցան թե չունեցան։ Բայց մենք այսօր, երբ որ հանրության հետ նաեւ շփվում ենք, նաեւ վերլուծում ենք այդ մասին հրապարակային հայտարարությունները, մենք տեսնում ենք, որ այստեղ էլ մեծ պրոբլեմներ կան, որովհետև երբեմն մարդիկ ինչ-որ գործերի ընթացքին հետևելով տպավորություն են ստանում, որ խոսքը ոչ թե դատական գործընթացի մասին է, այլ կուլիսային բանակցությունների մասին է, որովհետև այսպես արձակուրդային ռեժիմով ես, քանի որ առիթից օգտվելով, որ ներկան և բարձրագույն դատական խորհրդի նախագահը, և գլխավոր դատախազը, և արդարադատության նախարար, և մեր քնչական մարմիններ ղեկավարները, երբեմն տպավորություն է ստեղծում, թե դատական գործերը տեղի են ունենում, այսպես ասած, արձակուրդային, կուրորտային ռեժիմով։ Դատական նիստը տեղի ունեցավ և միանգամից հետաձգվեց մի ամսով, երկու ամսով, երեք ամսով, հինգ ամսով, ուտենց մարդիկ հիմնական ազդակը, էլի եմ ասում, իրենց համար նշանային արժեք ունեցող գործերով, որ ստանում են հետևյալը, որ պրոցեսա գնում է և երբեմն տպավորություն է, թե կողքից տպավորություն է, թե այս ամբողջ համակարգը ինչ-որ մի բանի է սպասում, ինչ-որ մի հանգուցալուծում ունենալու համար, հարց է առաջանում, ինչի է սպասում համակարգը։ Իհարկե, երբ որ մենք աշխատանքային մակարդակով քննարկում ենք, գալիս են բազմաթիվ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, դատական համակարգի ծանրաբեռնվածության պրոբլեմը գիտենք, հետևաբար դատախազական համակարգի ծանրաբեռնվածության պրոբլեմը գիտենք, քնչական մարմինների ծանրաբեռնվածության պրոբլեմը գիտենք, բայց իմ կարծիքով այն քաղաքական ժամանակը, որը հանրությունը մեզ տվել է արդյունավետ համակարգ ունենալու համար, իմ կարծիքով այդ ժամանակը սպառվում է։ Եվ եթե այդ ժամանակը արդյունավետ չօգտագործվի, այսինքն հանրությունը չտեսնի, որ այս հայտարարությունների արձանագրված քաղաքական կամքի հետևում կոնկրետ և արդյունավետ գործող համակարգեր են, այստեղ մենք կարող ենք ունենալ լրջագույն պրոբլեմներ և այդ լրջագույն պրոբլեմները իրենց հետ կարող են բերել լրջագույն հետևանքներ։ Եվ ես շատ ուզում եմ, որովհետև ըստ էության հիմա մեր օրակարգը, կառավարության օրակարգը, երբ որ ես նայում եմ, թե մենք հակակոռուպցիոն պայքարի համակարգը առավել արդյունավետ դարձնելու համար էլ ինչ պետք է անենք, ես տեսնում եմ, որ առնվազն մեծ մասը արված է, ինստիտուցիոնալ բարեփոխումներ, վճարումների և աշխատավարձերի բարձացումներ, ընդ որում մենք նաև այլ միջոցներ ենք ձեռնարկել, այդ թվում քրական գործերով անցնող անձանց իրավունքները ավելի արդյունավետ պաշտպանելու համար։ Դրանցից ես ուզում եմ նշել նոր կարգավորումը, երբ որ հարցակննությունները տեղի են ունենում միայն տեսագրության ներքո, սա շատ կարևոր գործիք է, ընդ որում սա բազմակողմ գործիք է, որովհետև ես հանգամանքների բերումով, քանի որ տեսել եմ նաև անձամբ քննիչների աշխատանքը բազմաթիվ դրվագներով, իմ կարծիքով այդ նախկին աշխատանքը մենք ուղղակի մեր քննիչներին նաև տանջում ենք ինչ-որ ձևով, այդքան ձեռքով գրել կամ համակարգչով գրել և այլն և այլն, հիմա մարդիկ ուղղակի հաղորդակցվում են գործող անցնող վկաների, մեղադրյալների հետ և ավելի շատ հնարավորություն են կենտրոնանալ ոչ թե տեխնիկական դետալների, այլ բովանդակային աշխատանք ունենալ։ Իհարկե էլ պետք է ասեմ, որ նաև սա այս նոր համակարգը քնչական պրոֆեսիոնալիզմի նոր որակ է ենթադրում, ինչը կարծում եմ լավ է բոլորիս համար, որովհետև մենք նաև այդ մասնագիտական առաջխաղացման շատ կոնկրետ խթաններ ենք ստեղծել, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որ հանրությունը, կառավարությունը, որը դատական պրոցեսներին միջամտելու որևէ լիազորություն չունի, բացի օրենսդրական որոշակի նախաձեռնություններից, կանոնակարգումներից և այլն, կարծում եմ, որ հանրությունը պիտի ապացույցներ ստանա կոնկրետ, որ այստեղ կուլիսային խաղեր և բեմականացումներ չկան, և մյուս կողմից գործում է հստակ գործող պետական դատաիրավական հակակոռուպցիոն համակարգ, և սա չափազանց կարևոր խնդիր է։ Ընդ որում այս հարցի շուրջ կարծում եմ նաև պետք է լինի որոշակի հանրային
պետական կոնսոլիդացիա, որովհետև մենք երբեմն ուզում եմ հակառակնել ասեմ, որ երբ որ մենք վերնագիր ենք դնում հակակոռուպցիոն քաղաքականություն, բոլորը դրա հետ համաձայն են, ոչ մեկ որևէ առարկություն չունի, բայց երբ որ ասում ենք ապօրինի գույքի բռնագանձում, բոլորը դրա հետ համաձայն են, ասում են, հա, բա ապօրինի գույքը պետք է բռնագանձել, դե իհարկե, երբ որ այդ վերնագրին ներքո գործեր են հայտնվում, որոնք արդեն վերաբերվում են կոնկրետ շենքերի, կոնկրետ գույքերի, կոնկրետ անուն ազգանունների, պարզվում է մեկը հարգված մարդ է, մյուսը մեծ շրջապատ ունի, երրորդը լավ տղայ է, չորրորդը լավ աղջիկ է, հինգերորդ, եւ այդպես շարունակ։ Եվ հասկանում ես, որ այդ բանը ամեն օղակ, ամեն քայլ անելիս պետք է ահռելի դիմադրություններ հաղթահարել, եւ սա ամենակարևոր արձանագրումն է, որ փաստորեն մեր երկրում իրականում այդ դիմադրությունը դեռ կոտրված չի։ Սա է ամենակարևոր հարցը։ Այսինքն միշտ Հայաստանն էլ, գիտեք, ինչպես ասում են, փոքր երկիր, ուժեղ կապեր եւ հարաբերություններ, միշտ ամեն օղակում ցանկացած մարդ կգտնի այդ թվում պետական կառավարման համակարգում, այդ թվում հեղինակություն ունեցող մարդկանց շրջանում անպայման կգտնվեն ընկերներ, բարեկամներ, ծանոթներ, որոնք գիտեն մարդկանց, գիտեն մանկությունից, փոքրից, գիտեն ընտանիքների անձանց անհատական պրոբլեմները եւ բարդությունները, ոչ մեկ առանց պրոբլեմի եւ բարդությունների չի, մեկը առողջական խնդիր ունի, մեկը հոգեբանական խնդիր ունի, երրորդը այլ կարգի խնդիրներ ունի, բայց եզրակացությունն էնա, որ դիմադրությունը, կոռուպցիոն դիմադրությունը մեր երկրում հաղթահարված չի։ Եվ նաև սրանով է բացատրվում, որ մեր երկրում այդ թվում պետական համակարգում դեռևս շարունակվում է կոռուպցիա լինել, եւ երբեմն ժամանակ առ ժամանակ գնահատվում է, որ ոչ միայն կա, այլև կոռուպցիան նոր ձևերով զարգանում է։ Եվ այս ազդակներին մենք չպետք է բան ուղղակի այսպես անլուրջ վերաբերվենք, մտածելով, որ M1-ը չուզող, M1-ը ընդդիմադիր, M1-ը չգիտեմ ինչ, որովհետև ամեն ասացի հետևից մենք պետք է կարողանանք գնալ, որովհետև եթե հանկարծ վերջում պարզվի, որ հակակոռուպցիոն մեր քաղաքականության հետևում խախ կա, ձև կա, դա կլինի ամենամեծ աղետը, որին մենք կառերեսվենք։ Ընդ որում ես ուզում եմ նաև ասել, թե ինչ ենք մենք կարևորում հակակոռուպցիոն քաղաքականությունը։ Ես ուզում եմ իմ անձնական եզրակացությունը ասել եւ կիսել ձեզ է, Հայաստանի Հանրապետությունում վերջին տարիներին արձանագրված բոլոր հաջողությունները եւ բոլոր անհաջողությունները շատ ուղիղ կապ ունեն կոռուպցիայի հետ։ Ես ելնի մի քանի անգամ կրկնել եմ, հիմա էլ եմ ուզում ասել, այն որ մենք ի հեճուկս բոլոր ցնցումների եւ հարվածների, օրինակ մենք դա չենք գնահատում, բայց այն որ մենք Հայաստանում կարողացանք ի վիճակի եղանք մակրոտնտեսական ոչ միայն կայունություն ապահովել, այլև շարունակել տնտեսական զարգացման դինամիկայի մեջ լինել, դա մի բացատրություն ունի, դա ոլորտում հակակոռուպցիոն որոշումների արդյունավետ իրականացում։ Այն որ մենք տնտեսության մեջ մենաշնորները վերացրեցինք, այն որ մենք հարկային արտոնությունների դեմ մաքսիմալ անկեղծ եւ մաքսիմալ լիաթոք պայքարում ենք, ինչ եմ ասում, ես չեմ կարող ասել, որ դա վերացվել է, որովհետեւ մենք տեսանք, որ հիմա էլ օրինակ հարկերից խուսափելու նոր եւ տեխնոլոգիական այնպիսի ձևեր են ի հայտ գալիս եւ մշակվում, որոնք մեր խնդիրները բարդացնում են։ Բայց ես ուզում եմ ասել նաեւ էլի, որ նույն տնտեսական կայունությունը, որը առանցքային գործ ունի, որովհետեւ եթե տնտեսական կայունություն չլինի, հարկային բյուջետային եկամուտների կայունություն չլինի, մենք ընդհանրապես ոչ մի բան չենք կարող անել։ Եվ ես ուզում եմ մենք սա գնահատենք եւ արձանագրենք, որ ինչու է այդպես, ինչու է այդպես տնտեսության ոլորտում հավասար դաշտ եւ հնարավորություններ ստեղծելու արդյունքում, որը հակակոռուպցիոն մեր առաջին քայլերի հետ է կապվում եւ որոնց համար քաղաքական կամքը բավարար է, բայց կան հարցեր, որոնց դեպքում միայն քաղաքական կամքը բավարար չեն, պետք է լինեն գործում մեխանիզմներ։ Եվ նաև մեր բոլոր պրոբլեմները եւ անհաջողությունները, որ մենք ունեցել ենք բոլոր ոլորտներում, սկսած անվտանգային, վերջացած մնացած տեղերից, էլի երբ որ ուզում ես հասկանալ ինչու եւ ինչպես, էլի եզրակացությունը գալիս է նրան, որ կոռուպցիան այդտեղ ունի առնվազն շատ վճռորոշ նշանակություն։ Չեմ կարող ասել, որ դա միայն կոռուպցիայի հետևանք է, բայց կոռուպցիան այդտեղ ունի շատ էական դերակատարում։ Եվ նաև պատճառը, որ մենք այսօր շարունակում ենք հակակոռուպցիոն քաղաքականությունը հետևողականորեն։
Եվ նաև նախորդ շաբաթ նոր փաթեթ ընդունեցինք հակակոռուպցիոն օրենսդրության, որը ինքը առաջին հայացքից կարող է նույնիսկ տարօրինակ թվալ, մանավանդ եթե հաշվի առնենք, որ այդ նախաձեռնությունները տասնամյա, եթե ոչ ավելի երկար բարքերին հակադիր են։ Բայց ես կարծում եմ, որ մեր երկրի առաջ եղած մարտահրավերները մեզ բոլորիս ստիպում են առաջին հերթին պետական պաշտոնյաներին տեղավորվել բոլորովին այլ ստանդարտի եւ այլ տրամաբանության մեջ։ Եվ իհարկե դա իր հետ բերելու է լրացուցիչ հարցեր, նաև բարդություններ ենք ունենալու եւ այդ տեղ իրականացման փուլում, ոչ թե այն իմաստով, որ չենք ցանկանալու կամ դիմադրություն է լինելու, այդ էլ իր հերթին։ Այդ նոր համակարգերը դեռ պետք է հասկանալ, որովհետեւ կարող են լինել դեպքեր, որ մենք ի վիճակի չլինենք նույնականացնել, որ այս դեպքը այդ դեպքին է վերաբերվում։ Սա մի քիչ այլ խոսակցության թեմա է եւ մենք այդ թեման կքննարկենք, իհարկե, նաև այսօր կայանալիք հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստում։ Հարգելի գործընկերներ, ամփոփելով, ուզում եմ ասեմ հետևյալը, որ նախ կրկին շնորհավորում եմ հակակոռուպցիոն կոմիտեի հիմնադրման առիթով, ուզում եմ շնորհակալություն հայտնել հակակոռուպցիոն կոմիտեի բոլոր աշխատակիցներին իրենց ներդրման համար, որովհետև շատ կարևոր մի ինստիտուտ է ձևավորվում, ընդ որում ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ մենք առաջին անգամ ոստիկանությունից եւ ազգային անվտանգության ծառայությունից դուրս ունենք օպերատիվ ծառայություն, որը գտնվում է քնչական մարմնի կառուցվածքում։ Այս աշխատանքն էլ շատ կարևոր է եւ մենք որոշ ժամանակակից արդյունքները պիտի ամփոփենք, ինչքանով է դա արդյունավետ, ինչքանով ոչ, որովհետև ես հիշում եմ այդ քննարկումները, շատ կողմ կարծիքներ կային, շատ դեմ կարծիքներ կային, բայց այնուամենայնիվ այս որոշումը մենք կայացրեցինք եւ որոշ ժամանակից պիտի ամփոփենք։ Բայց ընդհանուր եզրակացությունը մեր հետեւյալն է, որը վերաբերվում է եւ հակակոռուպցիոն կոմիտեին, եւ կառավարությանը, եւ քնչական մարմիններին, եւ դատախազությանը, եւ դատական մարմիններին, որ մենք արդեն մի քանի տարի այս ոլորտում, ինչպես ասում են, ցանել ենք եւ ժամանակն է եկել հնձելու, այսինքն բերքը եւ պտուղները տեսնելու, եւ շատ կարեւոր է, որ այդ բերքը կներեք ինչքան էլ կոպիտ հնչի, լինի առատ, որովհետեւ համենայն դեպս մեր բոլորի ընկալումը եւ սպասումը լեգիտիմ են այդ սպասումները, որովհետեւ ընդ որում եկեք հետևյալը ասենք, երբ որ մենք ասում ենք դատա վճիռներ, մենք նկատի ունենք արդարացման դատա վճիռ կարող է լինել, մեղադրական դատա վճիռ կարող է լինել, երբ որ լինեն արդարացման դատա վճիռներ, մենք պետք է ետ վերադառնանք եւ անդրադառնանք ուրեմն մեր քննության որակին, ուրեմն ինչու է դա տեղի ունեցել, սա շատ կարևոր է, որովհետեւ մենք անդադ նաեւ քննության որակի մասին ենք խոսում, բայց միչեւ դատա վճիռ չլինի, մենք չենք կարող օբյեկտիվորեն անդրադառնալ քննության որակին, որովհետև քննության որակի ամենակարևոր նշանը, որից մենք պետք է հետևություն անենք, այդ դատավճիռն է։ Եթե դատավճիռը մեղադրական է, հիմնականում ուրեմն քննությունը պատշաճ որակ է ունեցել, եթե դատավճիռը արդարացնող է, մենք պետք է վերադառնանք, բայց այդ դեպքում ինչու ենք մարդկանց այսքան տարի տարել բերել դատարաններով, եթե պետք է քննության որակին անդրադառնան, որովհետև ինչքան էլ և որքան էլ հակակոռուպցիոն քաղաքականությունը և հանցավորության դեմ պայքարի քաղաքականությունը մեզ համար լինի սկզբունքային և հանրության ակնկալիքները լինեն մեծ, մենք չենք կարող մեզ թույլ տալ այդ ճանապարհին որևէ ապօրինություն, մենք չենք կարող թույլ տալ այդ ճանապարհին որևէ ապօրինի միջամտություն, և մենք չենք կարող այդ ճանապարհին թույլ տալ, որ որևէ կերպ նսեմացվի օրենքի գերակայությունը, ընդհակառակը, այս ամենը արվում է հենց օրենքի գերանկայությունը Հայաստանի Հանրապետությունում անսասան դարձնելու համար։ Կրկին անգամ շնորհավորում եմ եւ կրկին անգամ շնորհակալություն, եւ հույս ունեմ, որ մենք իսկապես կարդարացնենք բոլորով այն լեգիտիմ եւ օրինական ակնկալիքները, որը հանրությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն հակակոռուպցիոն համակարգից ընդհանրապես և հակակոռուպցիոն կոմիտեից մասնավորապես։ Շնորհակալություն։